Teilung eng vassa, ut schenk nahan zum. Schevo eine Riga mer, mes nove zachtun, mes nove anfa. Ben iyice kısmıyorum kapıyı, sen de motorun ben, tamam gel artık. Emir la, kelliş nekte nankin çaresu, hadi. Hadi Emir, hadi. Barev, papicom, barev. İma yerde tıktanem ben ama tat mod, nor ki manakin kancan kongoğusun anele. Papicom. Hangi karaj? Hay papicom, çare tonem, papicom. Hari bari şenk çava tonem, kurban kezi. Մենք էլ քո բախջեմ ոչ կմտենք ոչ էլ ոչի բան ցավատանը մենակ կարի բերեն թողենք այդ հանքի մա էլի ցավատանեմ հետո մենք էլ մեր գերացի համար քեզի փողը գտան հա քո համար լավ գնի համար մեր համար հա ցավատանեմ դա մտեք բախջե ցալանը հետո ինձ փող տակ այսօր արդեն երկրորդ դեպքն դա այսօր երկրորդ դեպքն հա այսօր ասում ես սա ջան հայ դե ուրեմն էսի քեզ ինչ եմ ասում կորբան քեզի ցանից դու ոչ չէ պրոբլեմ չես ունենա պապի ջան լուրջ եմ ասում քեզի ոչ չէ պրոբլեմ չես ունենա դու սրանից դե Kapum ek çabatane. Asa ha, papi asa ha. O aziz kutsum ek. Asa ha. Ha berem çare. Kutsum ek, o sizi mat karuçok ek alıp kutsum ek aziz. Asa ha. Et karuçok, et test papi kvoto dir. Yani sen sizi kvoto dönüm amet şu. Kaşmaz. Yani bay kuara. Et kaşmaz zohut madem at fay kartim es çabatane. Ha berzum okuyan hani ara. O sizi sasem her şka. Go çare tane mi kilo papi. Usten tüm matatum zor kapartana kimser. Բայց պապի ջան, բայց բաց հավատանեմ։ Ախր մեր պապի ջան, ախր քո ցավատանեմ։ Մենք այդ տղերքը չենք, ուրբան քեզի։ Մենք հասնող տղերք ենք։ Հեզ ատեստը իշքան գործմործ կա, հայատը փորել, ախոտ քաշել, սաղ սաղ արելու եք նոր այդ ցավատանեմ։ Հին անայ անում։ Սաղ արելու եք ցավատանեմ։ Հետո երբ պետք է կան զանգում ես, ծնգստում ես, գալիս են գերի քեզ օգնում ենք ցավատանեմ։ Լուրջ եմ ասում, ուրբան քեզի պապի ջան։ Neko çıkar ama diko bahçe. Ha? Çıkar ama. Yeah, koç haratı ne tabi ya. Nasti, nasti Elena can, nasti. Yes, uva ki ekele izle kutsagire verts, ne? Nasti. Bayt, yes, kubereyi paron mayor. Çek duk ekele. De ansnum ey asetsi mi ankam izverts, ne?
Ինչ կա դրա մեջ։ Որ գործի բերումով երբեմն խիստ եմ լինում։ Այդ ոչի նշանակում, որ ես միշտ այդպիսին եմ։ Այդ խստությունն էլ գալիս է լարվածությունից, լարվածությունը ոչ մի բան չհասցնելուց։ Ուրիշ կերպ չէր կարող լինել։ Գնում եմ տուն, արագ-արագ փորձում եմ տունը, կարգի բերեմ, ուտելու բան պատրաստեմ։ Այստեղ ծառայում եմ, տանը կարելի ասել ծառայում եմ։ Պատկերացրի այրեք այնքան հոգնած էի, որ գնացել եմ տուն, չեմ կարողացել ուտելու բան պատրաստեմ, հենց այդպես պարկել եմ, քնել եմ, առավոտ նորից ծառայության։ Դե, չուտելու չեմ մեռնի, բայց լավ, գնամ, շատ գործեր ունեմ։ Ոյ, քարա դուք տեսոք էդ Հակոբյանը, ոնց էր ուզում են գլխի սարկացնելա։ Ես դրան գիտեք ինչ եմ անում, դա կարմիր կաշին քերթելու եմ արա ես։ Եվեր, բայց այդ պապիկը լավն էր, չէ՞։ Հա, ելակը շատ լավն էր, ափսոս շատ չկերանք է։ Արա դու սոսմանը բաբշե մի խոսարա, քո պատճառով քիջերվում հրամանատարի թուկում ուրուտ էին կարա, երի հալալոզի որ չկերանք արա։ Եվեր, բայց իսկականից ծերը դու այդ մարդուն ո՞նց հեմուզ իրար է։ Աբե հլա խոսեք ինչ եմ ասում, արիստե արա, ես սովորում եմ վաշտ անդեղ որ Հակոբյանը հարցնում, ինչ արեք, ինչ արեք, ասում եք ապել, գնացիք մեղ, լավ կերանք, տեսակ, որ հարցումա տանտերը տունն է, տունը չի ասում, չէ տունը չէ, հեղով, հասկացարի չեմ ասում։ Հա, ոչ չէ հասկացա, այ քեզի բա։ Դե ասա ինչ էի ասում։ Որ գնում ենք վաշ։ Հետո ինչ եմ ասում, շա։